Բարև ձեզ, բարև բոլորին, այսօր կազմակերպել ենք շատ լավ համերգ, Գևուշ Առաքելյանի հետ, շատ տաղանդավոր ընկեր, դուդուկահար, կլարնետահար, շվիահար, զուռնահար, երգիչ, մի քիչ էլ երգիչ, ֆուտբոլիստ, ֆուտբոլիստ է, բնականաբար ֆուտբոլը չէ, մի խոսքով ձեզ բարի դիտում, ու ասեմ, որ Գևուշը մեղավոր չի, պարոն Փաշինյան։ Չէ, ես սպասում եմ Ժողովուրդ ջան, հա, Գևորգ ջան, ես ասեմ։ Ասա։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ուզում եմ մի փոքր ավելանակ, նոր սկսեմ ասելը, եթե կարելի է, մի քանի վարկյան ավել։ Հա, այսօր միջադեպի մասին, այսօրվա։ Так. Ուրեմն Ժողովուրդ ջան, մի փոքր էլ ավելանակ հա կիսվենք, որ տարածվի։ Իսկ տարածեք, տարածեք, կարևոր բան ենք ասում, պարոն վարչապետի հետ կապված։ Նորմալ է։ Հա, ամեն ինչ բան չենք ասում, հա, հետաքրքիր է, ուղղակի հետաքրքիր էլի, անախորժություն ստացվեց, ինձ ասեմ։ Ու համընկնավ այսօրվա մեր համերգի հետ։ Հա, համընկնավ մեր լայվի հետ էլի։ Ոչինչ, նորմալ է։ Ոչինչ, ոչինչ, հարց չկա։ Ուղղակի հետաքրքիր էր, պատկերացրի այդ վիճակը։ Մի հատ տարածենք, Ժողովուրդ ջան։ Տարածի։ Հսա ես էլ եմ փորձում տարածել։ Նա լուր էր Հայաստանից հանենք։ Ավենք սկսել եւ ուրեմն Ժողովուրդ ջան, ախ ներքո խոսքով ասա։ Երկու խոսքով ես մի հատ ներկայացնեմ իրավիճակը, այսօր ինչ է կատարվել։ Ուրեմն ոչ ոքի չեմ ուզում մեղադրել, ուղղակի մարդիկ կան, որ պարապ են մնացել այս օրերին, չգիտեն ինչով զբաղվեն։ Ուզում եմ մի բան ասել, որ ես վերջերս մոտ երկու շաբաթ առաջ տեսանուտ է հրապարակել Սեգաս ռեստորանային համալիրում հարսանիքի ժամանակ։ Ուրեմն դա եղել է իմ ընկերոջս եղբոր հարսանիքը, ինձ հրավիրել էին մասնակցելու։ Ես դա նվագել եմ 2016 թվականի օգոստոս ամսին, ուղղակի Փաշյանի էջով այսօր պաձելից արեցին, և ժողովուրդը մտածեց, թե քանի որ գցել է երկու շաբաթ առաջ այդ տեսանյութը, մտածեցին, թե կարանտինի օրերին ազատություն են տվել ժողովուրդը, հարսանիքներ են անում, եկոնք այդ հարսանիքը մտածեցին, որ վերջերս է եղել։ Ուզում եմ ասել, ոչ, դա թյուրիմացություն է, դրա պատճառով բոլորն էլ հասկացան, բոլորն էլ իմացան, բոլորին է տեղեկացնենք, որ դա տեղի ունեցել 4 տարի առաջ, ուղղակի քանի որ իմ համար շատ հարազատ երեկո էր այդ օրը, որոշեցի, որ այդ տեսանյութը նորից հրապարակել, դա տեղի ունեցել 4 տարի առաջ, ովքերը չգիտեն թող իմանան, այդ տեսանյութը այլևս վարչապետ Նիկոլ Փաշինյանի էջում չէ, և ես այսօր բարձր տրամադրությամբ հյուրընկալվել եմ իմ լավ ընկերոջ ստուդիայում, և ձեր համար մի գեղեցիկ ու բազմաժանր համերգ ենք կազմակերպելու։ Բնականաբար, առանց կասկած ու կսկսենք մեր համերգը։ Ինչ է շատացեք, հիմա դուք մի քիչ շատանան, լավ։ Մի քիչ շատացեք, հայրը չէ թող ավելանա։ Մի խոսքով Գևուշը մեղավոր չի։ Բացի գործիքները, այսա Ժողովուրդ ջան, պատրաստվեք հետաքրքիր միջոցառման։ Տարբեր գործիքներ, կատարումներ, հետաքրքիր մոտեցում։ Համաձայն։ Լայից։ Լա։ Սենք երբ ինձ ունիմ հայրենից, չէ Գևորգ ջան։ Հա, բայց ես չեմ նանում, բարձրային։ Հա, խնդիր չկա, խնդիր չկա։ Այսօր նաև հետևելու են Գևորգ, ճիշտ է, Գևորգը ինձ հրավիրելուց ասեց, որ հյուրը պետք է ավելի շատ, ես ասացի ոչ, այսօր երկուսով ենք համեր տալու, այսօր մենա համեր չի լինելու, որովհետև իմ լավ ընկերոջ ստուդիայում ենք։ Խնդիր չկա, ոնց ասես Գևորգ ջան։ Սկսեցինք շատ հայտնի ստեղծագործությամբ, Արաբոյի Սպիրանի կատարմամբ,
որը շատ հայտնի գործ է, դուդուկով քիչ լսված կլինի, տունիմ հայրենի, առաջի գործն է։ Ռաս, ռաս։ Շատ լավներ, ծափ դու է, ծափ։ Քանի հոգի ծափ տալիս։ Այսի շատ։ Ինչ նվագենք։ Հաջորդը ինչ ես ուզում։ Պեպոյի երգը նվագենք։ Պեպոյի երգը։ Մի քիչ ուրախացնենք ժողովրդին արդեն, իսկ թումա։ Սիամ։
Պատրաստ սկսենք։ Սկսենք։ Սկսեցինք։
Bravo. Շնորհակալ եմ. Շատ լավ էր. Հիմա ուզում եմ մի հատ ովքեր էստեղ գտնվում ա մեր ընկերները եւ ովքեր որ ուղի եթերի ժամանակ են երևում։ Մի հատ ծափարենք մեր Շառլ Ազնավուրի համար։ Ճիշտ է, ինքը երկար ապրեց, բայց երկար ապրելու հետ մեկտեղ ապրեց հիասքանչ կյանք։ Իրա գործերը ամեն մեկը լսելուց լսում ես ոնց որ մի հատ լսես մի հատ շեդևր։ Այս շեդևրները ամեն բնակավարում, յուրաքանչյուր մասնագիտության ու բնակավարում կան, բայց Շառլ Ազնավուրը մի հատ հետ կա թողել, որ իրա նման իր ոճի երաժիշտ, երգիչ իր ոճի մեջ չի եղել ընդհանրապես։ Բնականաբար ինքը ինձ չէ որ ասում են շանսոնի արքա։ Յուրահատուկ դրա համար հիմա Գևոր ջան առաջարկում եմ ես բայ հենց ենք նրա ամենահայտնի գործը Լա Բոհեմը, ովքեր ճանոթ են կարող են ինձ հետ երգել, ովքերը չէ նանայով թող երգեն, նանայով նանայով նանանի նայ Լա Բոհեմը պատրաստ ես դիտոր ակապելա երգեմ թող ժողովուրդը երգի Լա Բոհեմը La Boheme, numan bonjour, kajouk sevde. Nous étions Sylvazan, nous étions quelques indiens de la foire. Adas en didere, non dans nos nombres. Nous étions sur les barres, j'y traite mes coups. Notre amour n'a pas chaud, ni de trottoir. Si la gosse est connue, t'as tout crié parmi les dragues, posez-nous. La Bohème, la Bohème, ça voulait dire que n'est heureux. La Bohème, la Bohème, nous m'embossons ces colombes qui criaient famine, toi qui bossais. Նույն կատարումը դուդուկով լսենք։ Ահա Thank you.
Պարզապես լսենք երկենք երկենք մի հատ մենք երկենք Բրավո Եթե դեմ չեք սիրելի հայեր Ինչ երկենք Երևի Բրավո Երևի երևի Այնա մի քիչ հանգստանա մեր Եվուշը տաղանդավոր Արի Azat ayrı
Հաճույքով։ Հիմա լսում ենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, միչև հաջորդ կատարումը մի հատ ուզում եմ բոլորը հիմա կոմենտ գրեն նայողները, ովքեր հիշում են առաջին սիրո երգը ֆիլմը։ Առաջին սիրո երգը։ Այդ ֆիլմում երկու սանդրեկ կա։ Հիմա ես երբ եթե երկու սանդրեկն եմ յարետելիս նվագելու, ովքեր որ գիտեն, թող այդպես հավասար երգեր ու կոմենտեր, լայքեր, տարածումներ, որովհետև էդի հայկական պատմության ամենասիրված երգերից մեկն է։ Հեն Գևորգ ջան, ինչ ասես։ Պատրաստ ես, ուրեմն գնաց։ Գնացինք։ Կանգնի դրանք ոնց արվա։ Լավ, լավ չէ։ Շատ լավ։ Երևան ես։ Գնացինք։ Պատրաստ եք ժողովուրդ ջան, գնացինք։ Շնորհակալ։ Առաջի սիրո երգ։ Thank you.
Եվոք ջան, մի հատ արեք ողջունեն մեր նոր միասացնեին, ի՞նչ կարծիք ես։ Ողջունում, ողջում ենք բոլորին։ Կրկին բարևներ։ Շնորհակալություն կարծիքների համար։ Ո՞նց աղավնի էր գրել։ Աղավնի ջան, շնորհակալություն, բոլորին շնորհակալություն Հունաստանից մեր աղավնի Մկրտչյանը։ Խոսքով ողջում ենք բոլորի, ովքեր նոր եք միացել։ Հիմա գործը փոխենք, հա երևի։ Փոխես։ Բավոս, միշտ կլարնետ չանենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, երևի բոլորը տեսել եք Տիտանիկ հայտնի ֆիլմը։ Տիտանիկ ֆիլմը չտեսնողը պետք է առնվազն ռոմանտիկ չլինի։ Այո։ Բերքա ռոմանտիկ մարդ չլինի ուրեմն։ Ուրեմն այս ֆիլմի մեջ Սանդրե կա, My Heart Will Go On, երգել է Սելին Դիոնը։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել եւ մեր Գևորգի համար եւ մեր բոլոր նայողների համար։ Հիմա լսենք, հասկանանք ինչ մոտեցում ունի Գևուշը։ Իր մոտեցմամբ լսենք։ Միացնենք, պատրաստ ես։ Գնաց։
շատ։ Բրավո, գեր։ Ամի քիչ հանգստանա, մի փոքր կատարում եմ իմ կողմից ձեզ համար ներկայացնեմ։ Նա ինչ ուժեղ է երկեմ քթե։ Ձեր կոստյումը ո՞նց է, ես էլ որ ասեմ, ես էլ շուտակացում եմ տարանդակով։ Արի, հոպա ջան, արի, արի, արի կամերայի մոտ։ Արի կամերա, դիջիտալ ստուդիո։ Դիջիտալ ստուդիո։ Ստուդիո։ Ղեկավար Գևորգ Համբարձումն է։ Դիտոնոս, արի, արի, դիտոնես, դիտենով։ Դիտենով։ Դիտենով ստուդիո։ Հա։ Այո, այո։ Մեր լավ բարեկամ։ Ահա։ Ձեզ սիրելի համբերատար հանդիսատեսներ, այս դժվարին օրերին, որ մեծ համբերությամբ լսում եք մեր տաղանդավոր երաժիշտ Գևուշ Առաքելյանին եւ Գևորգ Համբարձումյանին։ Եվ Գևորգ Համբարձումյանին շնորհակալություն, ողջունում եմ ձեզ, համբերություն եմ ձեզ մաղթում։ Մերսի շատ, մերսի շատ։ Գևորգ ջան, մի գեղեցիկ երգ է դու կատարի։ Բնականաբար, սկսենք։ Հիմա նա ինչ հետաքրքիր երգ կա ստեղ։ Ice cold, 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 cold.
Բրավո Գևորգ ջան, շատ հուզիչ երկա Ժողովուրդ ջան, ես էլ շատ հուզվեցի։ Հիմա լսում ենք դուդուկ։ Հիմա լսում ենք դուդուկ։ Լատինաամերիկյան։ Լատինաամերիկյան։ Բրազիլիայից է եկել ես գործը։ Տիկո-տիկո։ Տիկո-տիկո։ Բոլորին հայտնի է։ Տիկո-տիկո։ Այսօր մենակ հայտի գործեր են կատարում ու իմ ոչ որ ասած այն գործեր կա, որոնք ես եմ փորձել հնարեմ դուդուկի կլարատի համար։ Փոխադրել ավելի ճիշտ Ժողովուրդ ջան։ Thank you.
պրեք, Գևոր ջան։ Ըհը, մի հատ առաջարկ։ Մի հատ եք եմ բանանելու, նվագելու, որ հուսով եմ, որ հետս հավասար գալուս։ Ինչեր։ Որովհետև հիշում ես, որ մենք փոքր ժամանակ տելևիզ հեռուստացույց ենք նայում, ամենուր ցույց էին տալիս, ոնց է Թաթա Սիմոնյանը ֆայտոնը նստած, ֆայտոն երգի երգում։ Ամենուր այդ երգը կար։ Հա, տարբեր անիքներով, ամենուր։ Ինչու՞ ես որ պատրաստ ես։ Համերգից առաջ ինքը նստում էր ֆայտոն։ Ահա։ Շելով հիշես ես, չէ՞։ Հա, ոչ։ Հիմա այդ երգը հետս հավասար մանկանաց, եթե բառերը հիշում ես գիտեմ։ Եթե հիշեմ բառերը, գնացինք ֆայտոն։ Պրոբլեմ չունես։ Գնացինք։ Ձիերին կանչենք, հա։ Տուկ տուկ տուկ։ Oh,
հայր ջան, ո՞նց է տրամադրությունը։ Շատացեք, ավելացեք։ Հիմա բոլորս պարում ենք։ Հաշու ռազո, պարենք, ի՞նչ պարենք։ Դեկանի, նա, օրինակ, նա։ Դա։ Դա մինուս կա։ Չգիտեմ։ Դա։ Պատրաստ, գնացինք։
Մատ երկենք ազգագրական երկ Ինքը չէ ասի շատ ազգագրական է, բայց սիրված երկ է, որ բոլորը սիրում են։ Մեկ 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 ոնց որ դզվել է մեկ մեկ Այո։ Սա մի քիչ բրեյգով կան է։ Գևոր ջան։ Հա, Գևոր ջան։ Ահա։ Ճանիտ մատախ։ Բոլորն այն ենք էս։ Ողջունեք, այդտեղից են եկել։ Աղանդավոր աղջիկ։ Աշխարի բոլոր գործերը նվագում է Գևորքի մեջալից։ Նույնն է դու աշխարհես։ Նույնն է դու։ Գազը իմանալ։ Երկենք։ Բայ-բայ։ Մեսաժը, շեզը։ Oh,
Կամ երասկոտ պատանի Ասված կանչեն թողները Մուրասերը կատանի Մի պարկուշկար իրանումով է կրում Վերահույսով է կրում Մի պարկուշկար իրանումով է կրում Վերահույսով է կրում Չի երասում ոչանում Ոչ մասի ոչ կանց Հայրինիքն է իր հատում Սեր հատանց Կրիվներ է նկուրած Հոցելու անշեջ Սեխրանքները չի պատում Հիմա լսում ենք Գևուշին։ Հիմա լսում ենք, հիմա կատարում ենք հայտնի ռոքնրոլի արքա, Էլվիս Պրեսլիի, Can't Help Falling in Love երգը, շատ հայտնի երգա, նվիրում են բոլոր սիրահարվածներին։ Քանի որ անգլերենը սենց լավ ասեցիր, ուրեմն լավ էլ կկատարես, ասեցիք։ Լարի, լարացա։ Այո։ Tá
հանդիպեցես հասկացա։ Խմի, իմիջալոց ասեմ, համաճարակի հետ կախված բոլոր կանոնները մենք պաշտպանում ենք, այնպես որ լավ եղի։ Բնականաբար ակում եմ մեր երաշխիքը։ Ասեմ, միչև ստեղ սկսելը մեր համերգը, բոլորս ախտահանվել ենք։ Այո, այո։ Արել ենք, որ սենց անախորժություններ չլինել, նորից Փաշինյանը ասի, ես ինչ համերգ եք կազմակերպել։ Կիսվում եմ, հերիք չի, սխալ եմ կիսվում, մի հատ էլ նորից համերգ եք կնոտեն։ Բայց հետաքրքիր կլինի, չէ՞։ Եվ Մեզա մի հատ էլ Փաշյանը կասի, այդքան ասում եմ հերիք չի, մի հատ է համերգ են դնում։ Ժողովուրդ ջան, սրանից հետո ինչ, որտեղ ռեստորան համերգ գցեք, 2017-ից ներքև գցեք տիվը։ Հեսա մեր լայվի կողքը գրում եմ 2014։ Հետ խոզի գիրի բեր։ Հետ խոզի գիրի բեր, գորջում եմ։ Ուզնաս տեց 80-ականների կեսը գցեք։ Հետ վաղտ է եկա շաժել։ Հետ ո՞մ է տնից դուզ գալի։ Չէ, չած 90-ականներն էլ լույս չկար, չէ։ Լավ, հիմա տեղափոխեն բոլորիդ Արգենտինա։ Այո, աշխարհ, ավելի ճիշտ կներեք, 1980 Ուրուգվայ, կնվագեմ ձեզ Ուրուգվայի բոլոր ժամանակների ամենահայտնի տանգոն։ Կամ Պարսիտա, Ուրուգվայի բոլոր ժամանակների ու աշխարհի բոլոր ժամանակների ամենահայտնի տանգոն, լա Կամ Պարսիտա։ Ովքեր գիտեն, հիմա պար են բռնում իրենց սիրելիների հետ և միանում են ինձ։ Սկսենք։ Սկսեցինք։ Պատրաստ ես։ Առաջին պետությունն է, որ ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Այո, և հիշեցնեմ, որ Ուրուգվայի առաջին պետությունն է եղել, որը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Միա ծափար ենք այդ առիթով։ Այո։ Այո։ Բրավո, սկսեցինք։ Thank you.
ասած ամենաբարդ կատարվող ստեղծագործությունը հատկապես երիտասարդների համար, հա, դուդուկահարների համար, բայց սա այն երգն է, որ յուրաքանչյուր Սայաթ Նովագետ կամ Աշուագետ պետք է իմանա։ Պատրաստ կնաս։ Thank you.